Pastören Hasan Daşinki Mer Gorzen Kenere Tigran Abramyan Dramel Çere Gelev Şad Lav Gider İn Şou Petka Estek Kazma Gerben Որովհետև օրակարգ չունեն։ Նույնիսկ օրակարգում ներառված տեխնացու չունեն։ Տեխնացուն չկա։ Տեխնացուն Facebook-յան խայտառակ գրառումներ անում, որը չի բխում Հայաստանի Հանրապետության անվտանգության շահերից։ Եկան իրենց ղժղժոց արեցին գնացին։ Հիմա փողոցում թող ղժղժան, տեսնեն քանի մեր քաղաքացի է իրենց ղժղժոցներին հետամուտ լինելու։ Զայնը ես տվեցի պարոն Մինասյանի ոնց որ։ Չէ, բայց ինչ հասկացանք պարոն Մինասյանից։ Ինչ որ բան հասկացանք։ Պարոն Ալեքսանյան, որ մենք դատվելու ենք, հասկացանք։ Հիմա պարոն Մինասյանը մեզ խորհրդաց, որ մենք ես եւ պարոն Վարագ Ալեքսանյան դատվելու ենք առաջին հետապով, երկրորդ հետապով եւ մնացածը։ Բայց իրենք իրենց գործողությամբ ինչ վիճակ են ստեղծում մեր առաջնագծում, իրենք թքած ունեն։ Այդ դրա համար ով է դատվելու կամ ով է պատասխանություն կրելու, իրենք չի դակրում։ Գոռում են նախկինում, որ բանակի կողքին են։ Բանակը այսօր իր զորանոցներում չի։ Բանակը գտնվում է դիրքերում։ Իսկ ինչի՞ մենք բանակի կողքին չենք։ Երբ որ հանձնաժողովի անդամներով մենք առաջնագծից հետ եկանք, առաջարկեցինք, որպեսզի իրոք բանակ ունի կարիք մարդկային ուժի ավելացման, կարևորչի ծառայության, բայց դա իրեն չի կարևորում իրենց կողմից։ Այդ ուժը իրանք տեսնում են Երևանի փողոցներում։ Այսօր մեր խնդիրը մեր սահմաններում է, Երևանի փողոցներում պետք է հանգստություն ապահովել, որպեսզի սահմանները լինեն ամուր եւ կայուն։ Հիմա պարոն Մինասյանի գործողությամբ եւ դատախարության դիմումից հետո պարոն Ղազենյանի հարցը դնում եմ ըստեղյալ ներկայացվածը։ Չէ, չէ, հիմա հերթով կգնանք։ Դուք ելույթի հնարություն եք ունենալու։ Հարցեր պարոն Ղազենյանին բնականաբար չեք կարող տալ, որտեղ պարոն Ղազենյանի հարցերը կարող եք Facebook-յան գրառումների միջոցով անել եւ ակնկալենք նմանատիպ գրառումներով պատասխաններ։ Չկա այդ մարդը։ Սերյան Ուհանյանը երևի ձանձրացավ, փոխանցեց Արսվիկ Մինասյանին։ Տիգրան Աբրամյանը գրությամբ գրեց, որ ինքը քաղաքական որոշման արդյունքում չի մասնակցում։ Որտեղ է այդ քաղաքական որոշումները։ Հայաստան խմբակցությունը եւ ՊՈՒՆ ներդաշնակված են այս օրակարգերով, թե ոչ։ Կարծում եմ հարցեր չկա։ Ելույթների համար հերթագրում խնդրեմ։ Վարդ Ալեքսանյան։ Շնորհակալություն, ճշտնասած ես փոքրիկ ներկայացումից հետո շատ բան ավելացավ ասելու, թեկուզ մենակ այն պատճառով, որ պարոն Գեղան Մանուկյան եկավ այստեղ մեզ մեղադրեց տեղեկատվական կեղծ հոսքերի մեջ, այն պարագայում, երբ տեղեկատվական կեղծ հոսքերը ապահովում են իրենք, հենց իրենց նախագահի տեղակալի թեկնածուն, անձամբ, նորից եմ ասում, ապա տեղեկատվությունը տարածում, ինչ հատ է մի հարված ավել հասցեն իշխանությանը։ Ինչո՞ւ միֆական բան են հորինել, թե իբր ադրբեջանցի գերիներ են կունեցել, մեր հերոս զինվորն էլ իբր այդ գերիներին հետ ատարել Ադրբեջանը, Ադրբեջան հրամանով, չգիտես այդ որ աբսուրդի ժանրից է, էլի, որ գերեվարողը իբր անձամբ հետ ատանում գերեվարվածին, ու իբր այնտեղ իրեն գերի են վերցրել ու ծեծելով սպանել, ինչ աբսուրդ է ուղղակի։ Ու այդ ամեն ինչը նրա համար է տարածում, ընդամենը որ կարողանա հարված հասցնի իշխանությանը։ Ինչ վերաբերվում է իմ ասածներին, ես ասել եմ, ասում եմ ու կասեմ, ցանկացած թշնամական ագրեսիայի ժամանակ, երբ երկրի ներսում ընդդիմությունը փորձում է քաղաքական լարվածություն ստեղծել, փորձում է աթոռակռիվ տալ, այո, այդ ընդդիմությունը վերածվում է թշնամական դիվերսիոն ջոկատի։ Ասել եմ, ասում եմ ու կասեմ, ցանկացած դատարանում են, պատրաստ եմ ասածներիս պատասխանը տալ։ Իսկ թե ինչ պատասխաններ են իրենք տալու ինչի դիմաց, թող լավ մտածեն, հիմիկվանից սկսեն հասկանալ։ Շնորհակալություն։ Այլ ելույթներ։ Ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը իր Հայաստան խմբակցությամբ հաջորդ անգամ այլ սցենարով կներկայանա հանձնաժողովի աշխատանքներին, պարզվեց, որ պարոն Ղազենյանը այլևս իրենց հետաքրքիր չի։ Ընդհանրապես ֆորմալ առումով, որպեսզի այդ դաշտը պահեն
իրենց տրամաբանության շրջանակները, մինչև պարոն Վիլեն Գաբրելյանի շրջանառության մեջ դրված իրավական կարգավորումը այս խնդրի մենք դարձնենք իրականություն, իրավական լուծումներ կտանք, մինչ այդ երևի ամեն Ղազինյանական շաբաթվա երեքշաբթի օրերին կգան այսպես հայտարություններ կանեն և կգնան այն աթոռների հետևից, որոնց կորցրել է պարոն Ռոբերտ Քոչյանը իր արբանյակների հետ միասին, բայց մի պարզ բան չեն հասկանում, որ այդ աթոռները այլևս իրենց չի վերադարձվի, այդ աթոռները ժողովուրդը վերցրել է նրա համար, որպեսզի իրենք չխանգարեն մեր երկրի ապագային միտված գործողություններից և ընթացքից։ Ովքեր են կողմ Արթուր Ղազանյանին 13-րդ անգամ ներկայացրած հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում նշանակելու համար, խնդրում եմ քվեարկել կողմ, դեմ, ձեռնպա, չկա, օրակարգը սպառվեց, կհանդիպենք այս հարցով երեքշաբթի։